Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ, սիրով ձեր Մեդիահաբ։ Պարոն Առաքելյան, 2025 թվականը մոտենում է ավարտին, քաղաքական առումով ինչպիսի տարի ունեցանք։ 2025 թվականը եւ քաղաքական առումով եւ հասարակության կյանքում շարունակում է մնալ անկայուն տարի, բացասական սպասումներով ուղղված ապագային, բավականին ծանր էր նաև իշխանությունների կողմից եկեղեցու դեմ պայքարը, որը մինչև հիմա շարունակվում է, դա ազգային խայտառակություն է եւ անկախ արդյունքից այս տարին կմնա իշխանությունների կողմից այս եկեղեցու դեմ պայքարի բավականին խնդրահարույց հատված եւ այդ առումով բավականին մտահոգիչ էր 2025 թվականը, իհարկե կարող ենք փոքր ձեռքբերում համարել, որ Ադրբեջանի կողմից ռազմական ագրեսիաներ տեղի չունեցան, սակայն մյուս կողմից այն, որ Բաքվում դեռևս շարունակում են մնալ մեր հայրենակիցները եւ Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մասը, այդ առումով նույնպես կարող ենք ասել, որ հայ-ադրբեջանական հակամարտության մասով դեռևս կարգավորումները ամբողջական չեղան։ Ինչպես կգնահատեք ընդդիմության գործունեությունը այս տարի եւ 2026 թվականի ընտրություններն եք, ինչ եք կարծում, ժամանակը չէ, որ ընդդիմությունը միավորվի եւ իր միասնական ճակատով հանդես գա։ 2025 թվականը կարելի ասել 26-ին ուղղված նախապատրաստական փուլ էր ընդդիմության մոտ, տենց ակտիվ գործողություններ չեղավ եւ նաեւ համեմելով իշխանությունների գործողությունները եկեղեցու դեմ ավելի շատ նաև քաղաքական ուժերը ընդդիմադիր աջակցում էին այս եկեղեցուն իշխանությունների ագրեսիվ քաղաքականության ֆոնին, հետեւաբար քաղաքական մեծ իրադարձություններ չեղավ եւ ավելի շատ ընդդիմությունը նախապատրաստում է 2026 թվականին, ինչ վերաբերում է միավորմանը, մենք չենք համարում, որ դա արդյունավետ եւ իրատեսական սցենար է, դա նաեւ հերթական հնարավոր հիասթափությունը կարող է բերել քաղաքացիների կողմից, ընդդիմությունը պետք է հանդես գա մի քանի գաղափարական միավորումներով, քանի որ անկախ նրանից, որ բոլորն ուզում են իշխանափոխություն, ընդդիմության մի շարք հատվածների մոտ կան գաղափարական եւ արժեքային տարբերություններ եւ հենց այդ առանձին բևեռներով հանդես գալը կապահովի հանրության մոտ ավելի արդյունավետ ընտրության հնարավորություն, այսինքն քաղաքացիները 26 թվականին պետք է ընտրեն ոչ թե իշխանության եւ հնարավոր միավորված ընդդիմության միջև, այլ ընդդիմադիր մի քանի բևեռների միջև եւ սրանով նաեւ ընդդիմությունը պետք է ցույց տա, որ հաճախ ասում են բաղում ընտրենք այդ մի քանի բևեռներից ինչ որ մեկին ընտրելով նաեւ կապահովենք հնարավոր իշխանափոխությունը։ Եթե 2026 թվականին Փաշինյանի թիմը կրկին հաղթի, դեպի ուր կգնա Հայաստանը։ Մենք բացառում ենք այդ տարբերակը, վստահ ենք, որ հանրությունը 2026 թվականին կիրականացնի գիտակից ընտրություն եւ ժողովրդի միջոցով կիրականացվի իշխանափոխությունը։ Տարվա ամենադժվար որոշումը ձեր համար որ մեկն էր։ Անձամբ իմ համար, թե ձեր ապրելու երկրի համար։ Դե այս տարին կուսակցության համար բավականին ողբերգական էր նաեւ մեր գործընկերոջ Վալոդիա Գրիգորյանի ողբերգական մահվան հետ կապված, որը բոլորիս համար եւ անձնական ողբերգություն էր եւ նաեւ թիմային քաղաքական։ Այդ առումով 2025 թվականը մեր համար բավականին մեծ կորուստի տարի է եւ մեր նպատակը լինելու է նաեւ մեր ընկերոջ աշխատանքների եւ գաղափարների երազանքների շարունակությունը, որպեսզի նաեւ փոքր ձևով իհարկե այդ անդառնալի է կորուստը իր շատակը վարպահենք։ Ինչ չհասցրեցիք անել 2025 թվականին եւ պատրաստվում եք 2026 թվականին անել։ Իշխանափոխություն։ Եվ տարվա ամենակարևոր ձեռքբերումը ձեր համար որ մեկն էր։ Տարվա ընթացքում մեզ հաջողվեց նաեւ մեր թիմը ամուր պահել, բավականին կարող ենք համարել արդյունավետ, իհարկե մեր հիմնական գործընկերը մեր գաղափարակից ընկերը Ռուբեն Վարդանյանը ցավոք շարունակում է չլինել այս պահին մեր կողքին, բայց նրա արժեքները, նրա գաղափարները տարածելով եւ թիմը ամուր պահելով մենք վստահ ենք, որ ավելի ուժեղ կլինենք նաեւ հաջորդ տարի, դրանով նաեւ Վարդանյանի վերադարձի ժամանակ ցույց տալով, որ իր բացակայության ընթացքում շարունակել ենք բավականին ակտիվ աշխատել։ Ցանկանում եմ, որ հաջորդ տարի մեր ժողովրդի մոտ ընտանիքներում գերիշխի սերը, համերաշխությունը, միասնականությունը եւ հաջորդ տարվանից սկսած մենք ապրենք այնպիսի երկրում, որտեղ մեր քաղաքացիների մոտ քաղաքական օրակարգերը կլինեն ամենահետին պլանում եւ կգերիշխեն անձնական, ընտանեկան հաջողություններին, զարգացումներին միտված ծրագրերը
եւ հասարակությունը շատ փոքր ծավալով կզբաղվի եւ կհետաքրքրվի քաղաքականությամբ։ Ինչ եք կարծում 2026 թվականի ընտրություններին պետք է ժողովուրդը մասնակցի, հորդորում եք իրենց մասնակցել։ Այո, դա շատ կարեւոր է, որովհետեւ քաղաքացիական պատասխանատվությունը դա այն առաջնային գործողությունն է, որը ընտրությունների միջոցով մեր քաղաքացիները պետք է իրականացնեն, եւ 2026 թվականի ընտրությունները հենց այն հնարավորությունն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր քրվեով պետք է նաեւ կերտի այն ապագան, որը ինքը պատկերացնում է, եւ ես կոչ եմ անում 2026 թվականի ընտրություններին բավականին գիտակից եւ պատասխանատու մոտենալ։ Իհարկե կարելի է շարունակել հիասթափության եւ բոլորի նկատմամբ բացասական վերաբերմունքը, բայց ինչպես կյանքում յուրաքանչյուր ընտրության ժամանակ մենք շատ հաճախ ընտրություն չենք կատարում կատարյալի եւ ավելի կատարյալի միջև, այլ ուղղակի պետք է անենք ընտրություն, քայլ առ քայլ այս խնդիրները հաղթահարելու ուղղությամբ, ամենևին պետք չէ փնտրել փրկիչներ, այդ փրկիչների փնտրտուքն է նաեւ այս խնդիրների պատճառների մի մասը եւ ընդհանուր հավաքական պատասխանատվությամբ ընտրությունների գնալու գիտակցումով վստահ եմ, որ 2026 թվականից սկսած Հայաստանը շրջելու է այս բացասական իրականության էջը եւ 2026 թվականից միանշանակ ունենալու ենք նոր ձեռքբերումներ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Սիրով ձեր Մեդիա Hub